Ուրեմն կներեք։ Ես միա դարձտամ։ Հանակը բազանջան։ Ես ոստիկան։ Հա դուք ո՞ւմ եք ներկայացնում հանակը։ Ես ոստիկանապետի տեղակալն եմ։ Հարաբերության ներքին գործերի նախարարության ոստիկանապետի։ Այդ քննիրը ինչ որ դուք արծարծում եք ոստիկանության կապ։ Այդ քննի ոստիկանության հետ ենքանով կապ ունի, որ երեք ես եմ ստեղ ներկա գտնվել, մարդկանց հետ զրուցվելա, մարդկանց հետ պայմանավորվածությունը ձեռբերվել, որ երկու շաբթի օրը, մինչև երկու շաբթի ոչ մի բան չի ձեռնարկվում, երկու շաբթի օրը ժամ 6-ին։ Գնամ։ Իրեն նորից եմ կրկնում, խնդրում եմ ինձ 30 վայրկյան ժամանակ տաք, ասեմ ձեզ։ Հարցը ընդհանուր համատեքստի մեջ ոստիկանության հետ կապ չունի։ Ոստիկանության համատեքստը։ Խնդրում եմ թողեք վերջում։ Գնանեք այդ հարցը ոստիկանության այս ճանապարհը, հասարակական կարգը վերականգնելը, դա ոստիկանության խնդիրն է։ Վերջացրեք։ Ուրեմն հարցը իր ընդհանուր համատեքստի մեջ ոստիկանությանը ոչ մի առնչություն չունի։ Դեռ հակառակը, ոստիկանությունը պետք է ապահովի այս մարդկանց անվտանգությունը։ Երկրորդ, սահմանը որ կողմից է անցնում, ինչ է անում, ո՞նց է անցնում, ուրեմն այստեղ խնդիր կա, ստախոսության խնդիր կա։ Երկրորդ, կա Հայաստանի Հանրապետության օրենք, կա միջազգային պայմանագիր, դրանից ոչ մեկը հարգված չի։ Հիմա ոստիկանության խնդիրն է սա։ Այո, հիմա ասեմ, ոստիկանության խնդիրը դա ձերբակալելու նրանց, ովքեր խախտում են Հայաստանի հանրապետության։ Միջոպե լսիք, դուք մենակ դուք եք խոսում։ Կներեք, եթե դուք խոսում եք, մենք չենք լսում, ստացվում է այնպես, որ մենք այդ քաղաքները ուժեղ կներես, եթե ոչ մեզ համար հասկանալի դուք եք փազան նավանի, որ հետո ձեր պատասխանը։ Եթե սկսում ենք օրենքի խախտումից, սկսում ենք ստեղից։ Հասարակական կարգը կոպիտ կերպով խախտելը, որ հասարակության մյուս ներկայացուցիչներին անհանգստություն պատճառելը, ճանապարհի ազատ երթևեկությունը խախտելը, դա այստեղից է սկսենք։ Հրահրվելը եւ կատարվելը, տրվելը հարց, ստացելը պատասխան։ Եթե հարցը օդում կախված լիներ, այդ ուրիշ հարց։ Մարդիկ եկել են մարդը խապելը, ժողովրդն այսպես պատասխանում է։ Հարց չկա ուրիշ։ 2018 թվականին նույն բանն է տեղում։ Խապել են, ժողովրդը պատասխան, այդպես գոնե ասում են 2018 թվականին ոստիկանությունը նույն իր դերակատարությունը կատարել։ Շատ լավ, հիմա ես ոստիկանությունը հիմա նույն դերակատարությունը կատարում, որպեսզի ճարաբարային երթևեկությունը այլոց իրավունքների խախտումը մենք վերականգնենք։ Ամեն իրավունքները որ խախտում է այս երկրում։ Ձեր իրավունքների համար ակցիա արել եք, բարձրաձայնել եք ձեր ձայնը, լսել եք, դարձել եք, լրագրողները հավաքվել են, լուսաբանել են։ Հիմա դա ձեր խնդրի բարձրաձայնման եղանակներն են, բայց այլոց իրավունքների հաշվին, այսինքն կներեք, ձեր տոլի 100 մարդ, 200 մարդ, 300 մարդ հանրապետության մնացած 3 միլիոնի իրավունքները խախտելը, դա չի նշանակում, որ ձեզ իրավունք համ վերապահում։ Դուք մենք աջակցում ենք ժողովրդին։ Մենք գիտենք ով ում աջակցում ու ինչի համար է աջակցում։ Եթե ես աջակցում ձեր աջակցությունը, եթե ճշմարտությունը դուք ու